Պարոն Մարուքյան, Միքայել Մինասյանը օրեր առաջ գրառում էր արել, նշելով, որ այս իշխանությունը հեռանալու է եւ դա լինելու է անսպասելի։ Դուք ինչ եք կարծում, սրա մեջ ճշմարտություն կա։ Ես չեմ կարդում, ինչ է գրում Միքայել Մինասյանը, դուք եք կարդում։ Ինչ վերաբերում է իշխանության հեռանալուն, ապա իշխանությունը լեգիտիմ է, ընտրվել է 5 տարի ժամկետով, եւ ես դեռևս մի քանի ամիս առաջ այլ առիթով ասել եմ, որ ես որևէ դրա հեռանկարը չեմ տեսնում։